Բաղդասարյան, ես ինչպես հասկացա, որ այս հարցակնության ժամանակ խոսքը գնում է ձայնագրել և ցուցադրել։ Իսկ եթե ես չեմ ուզում այդ կարգով հարցակնվել, ապա այդ դեպքում ինչ է լինելու։ Շնորհակալություն հարցադրման համար։ Այս հարցադրումը նաև հնչել էր հանձնաժողովի նիստի քննարկման ժամանակ։ Մենք այս պահին նախագծով նախատեսել ենք, որ ձեր, եթե դուք տվյալ գործով հրավիրվում եք վկայ ուժող կամ այլ կարգավիճակով հարցակնվելու, դուք իրավունք ունեք հրաժարվել տեսած ձայնագրառման կատարումից։ Հետևաբար վերադառնում ենք 5 կարգին, այսինքն ձեր հարցակնությունը իրականացվում է թղթային եղանակով։ Այս եղանակը կիրառել է միայն այն պայմաններում, եթե կա ձեր որպես հարցակնվողի կամ ցանկացած հարցակնվողի համաձայնությունը և քննիչի համաձայնությունը, ինչ է լինելու ապագայում, երբ որ կընդունվի քրեական դատավարության օրենսգիրքը, այլ կարգավորումներ կնախատեսվի։ Ես հիմա չեմ ուզում մանրամասն այդ մասին խոսեմ, բայց ենթադրում եմ, որ այդ խնդիրը, որոնք դուք բարձրացրել եք նոր քրեական դատավարության օրենսգրքում, եթե այս կարգը նախատեսի որպես պարտադիր, մեր գործընկերները կնախատեսեն նաև այլ ընդհացակարգի կանցնեն, եթե հնարավոր արձագանքեք, ես կարողանամ իմ միտքս ավարտեմ։ Կնյաս Հասանով, շարունակեք, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Այդ ժամանակ մենք կանցնենք իմ համոզմամբ, իմ կարծիքով, մենք կանցնենք այն ընդհացակարգի, որ ոչ թե միջդատական վարույթում ձեռբերվող ապացույցները կարող են հրապարակվել դատաքննության ժամանակ, վկայ և տուժողի ես նկատելու մասնավորապես, հրապարակեն դատաքննության ժամանակ այն դեպքում, եթե էական հակասություն կլինի վկայի և նախաքննական և ներկայացուցմունքների դեպքում, այլ վկան կամ տուժողը, մենք այն ամերիկյան ֆիլմերում ցույց են տալիս հաճախակի, դատարանում տված ցուցմունքները մենակ հիմք կլինի։ Այսինքն վկանը, ինչ որ ասել է նախաքննության ժամանակ, կամ տուժողը, որ ասել է նախաքննության ժամանակ, բացառության դեպքում, եթե տուժողի կամ վկայի ցուցմունքը չի դեպոնացվել, հիմ չի ընդունվի։ Պիտի անպայման մարդը գա դատարանում, դատարանում իր տեսակետը հայտնի, որպեսզի դա հիմնավոր լինի։ Հակառակ դեպքում դատարանը հնարավորություն չի ունի, ինչպես նախկինում էր արվում և խորհրդային ժամանակի ժամ շատ ընդունված բան է, որ մի հատ, չգիտեմ, խոստովանական ցուցմունք էին կորզում և այդ խոստովանական ցուցմունքում արդեն վճռորոշ էր այդ խնդիրը դատավճռ արձակելու համար, ցավոք սրտի մեզանում էլ այդ իրավիճակը պահպանվել, վերջի ժամանակները չգիտեմ, բայց երբ որ ես փաստաբան եմ, մի վկայի 5 անգամ մարդը ցուցմունք է տալիս, ընտրում էին ամենա իրենց համար հարմար ցուցմունքը, դատախազությունը, ասում էին ես ապացուցիման վրա ես մարդուն դատել, ասում ենք բայց 4 հատը, ասում են չէ, ես մեկն արժանավատ, որովհետև ես անգամ ինքը ճիշտ ասեց։ Շնորհակալություն, ես միտքս իմ վերջի երկուսում կավարտեմ։